Ուժեղ Հայաստանի տնտեսական ծրագրերից եմ առաջարկում խոսեմ, պարոն Կարապետյան։ Առաջարկում եք 0% հարկ փոքր բիզնեսին, 300 հազար նոր աշխատատեղ։ Այս ամբողջը ո՞ւմ միջոցներով է իրագործվելու, եթե իշխանության գաք։ Կրկին պետական միջոցների հաշվին։ Մենք մեր հայտարարությունների մեջ միշտ ասում ենք եւ նշում ենք, պետությունը մինիմում մասնակցություն պետք է ունենա, շատ ցածր մասնակցություն պետք է ունենա։ Մենք ունենք հնարավորություն եւ ես կարող եմ վստահաբար ասել, որ դա միայն մեր ուժը ունի այդպիսի հնարավորություն, որ ներգրավել մեծ ներդրումներ։ Դուք հիշում եք, ես հայտարարեցի 1 միլիարդ դոլար տուրիզմի զարգացման համար։ Այդտեղ պետությունը ունենալու է ընդամենը 10-ից 20% մասնակցություն, այն էլ ոչ գումարի տեսքով։ Հողեր եւ կոմունիկացիաներ պետք է հատկացնի պետությունը։ Ամբողջ գումարը ներդրվելու է միջազգային խոշոր կառույցների, մեր գործընկերների, մեր ընկերների կողմից։ Կան արդեն պայմանավորվածություններ։ Կան պայմանավորվածություններ, կան նույնիսկ ծրագրեր կոնկրետ, որը մենք շատ շուտով կներկայացնենք, եւ դուք ամեն օր կտեսնեք փոփոխություններ տնտեսության զարգացման մեջ, թե 300 հազար աշխատատեղ ստեղծելու մեջ, թե տուրիզմի զարգացման հարցում, թե մենք որ հայտարարել ենք գյուղատնտեսության համար կայաների ստեղծման հարցում, բոլոր ծրագրերը միաժամանակ սկսվելու են եւ ամեն օր մեր ժողովուրդը իրենց գրպանի վրա դա զգալու են։